çayın sədliyinəli Allah. Minə çıxın durmam. Heç quranım əm Allah. Kəl. Ha. Ինչի չես ինձ հավատում։ Այսօր փողոցում կանգնած ես ոչինչ չէի տեսնում։ Սուսան, հանգստացի, բոլորի մոտ էլ լինում անման բաներ, պահի տակ։ Դու էլ քո ասած ինչ ես հավատում, չէ։ Աստված ջան, մենակ ոչ դա։ Նման բան չի լինի, Սուսան։ Ես չեմ ուզում կուրանամ Ալլա։ Հանգստացի։ Չեմ ուզում տեսողությունս կորցնեմ Ալլա։ Ես չեմ դիմանա։ Սուսան, կես հանգիստա պետք մի նյարդայնացի, խնդրում եմ, գլխի ցավը նորից կսկսի։ Ինչինձ ճիշտը չես ասում Ալլա։ Ինչինձ չես ասում հետս ինչ ա կատարվում։ Ամեն ինչ շատ լուրջ ա։ Ամեն ինչ շատ լուրջ ա։ Կպուշվես ու կտեսնես, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես մեռնում եմ։ Ինչ։ Ես մեռնում եմ, ասա։ Սուսան, ատենց բան չկա։ Ինչի՞ չես ասում։ Հանգստացի։ Ինչի՞ չես ասում։ Հանգստացի, ատենց բան չկա։ Ես հանգիստ պահի։ Սուսան։ Սուսան։ Ոնց եք։ Լավ, լավ եմ, ըստ աղջիկս։ Դու գիտես չէ, թե ինչքան եմ սիրում Սոնային։ Գիտեմ։ Որքան էլ փորձում եմ ուշադիր հայր լինել նրա համար, շատ ժամանակ անցկացնել նրա հետ, միևնույն է, եթե դու չլինեիր, Սոնայի համար ավելի դժվար կլիներ։ Ես այնքան ուրախ եմ, որ աղջիկս քեզ նման քույր ունի։ Ես ինչ էլ որ անեմ, երբեք չեմ կարող փոխարինել մորը, աղջիկը միշտ էլ մոր կարիք ունի, իսկ դու նրա համար և քույր ես, և մայր։ Գուցե չես նկատել, բայց հաճախ նրա հետ մոր նման ես խոսում։ Ես երևի տուն գնամ։
Հա, պապ ջան։ Հաջողություն։ Գիտես, այսօր ուզում եմ, որ երեխաներս կողքիս լինեին, չգիտեմ ինչու, բայց ուզում եմ, որ միասին լինեինք, բայց չմնացին, Արեկը գնաց, Արևիկը գնաց։ Այդ դեպքում ինչի չասեցիք, որ մնան։ Դա արդեն չէ լինի այն, ինչ ես ուզում էի։ Ինչ ես անում, ինչ ես անում։ Գնաս տեղից։ Սուսան, ինչ ես դեղերը փչացնում։ Ինչի սա պետք ես դեղերը, Ալա, եթե ես մեր կա պետք ա մերնեմ, ինչի սա պետք ես դեղերը, ինչ ես ինձ խապում, ինչ ես ինձ խապում, կես դուրակալիս, որ ես իմարի նման ես դեղերն եմ խամում, վերջացրու, պետք չի ինձ խապել, ավելորդ հույսեր տար, պետք չի, վերջացրու, մերնելու մասին չխոսես այլևս, պետք չի, Ալա, իմ կյանքը միամսով երկարացնել, ավելի լավա շուտ լինի, ինչ-որ լինելու է, ա? Վերջացուք ես ասում եմ, հանգստացի։ Գնա, ես չեմ գնա, ես ոչ մի տեղ էլ չեմ գնա, հենց հիմա դու կգնաս ու կպարկես, լսում ես ինձ, ու սրանից հետո ինձ պետք ա լսես, լսի, ես քեզ թույլ չեմ տա, որ դու բուժումը դադարեցնես, հասկացարից, ես քեզ թույլ չեմ տա, հանգստացի, ու քո այդ հիմար մտքերի պատճառով դեղերդ մի փչացրու, լսում ես ինձ, ինչ ես ինձ խապում, ես քեզ չեմ խապում, ինչ ես ինձ խապում, ես քեզ չեմ խապում, չեմ խապում, ամեն ինչը մանակավորա, հանգստացի, ամեն ինչը մանակավորա, ինչ ես ստիպում, որ ես հավատամ մի բանի ինչը չի լինելու, Ալա, իմ վիճակը շատ լուրջ է, ես արդեն ոչինչ չեմ տեսնելու, ամեն ինչ կորած չի, ամեն խնդրին էլ լուծում ունի, հասկացար, գնա, գնա պարկի, դու կբուժվես, դու կբուժվես, Мама, я же манакуришь.